Մի աստին պատրաստել են մի գեղեցիկ միջոցառում, որի նպատակն է հասարակության ավելի լայն ցանկացնելի, ճանաչելի, սիրելի, ընդունելի դարձնել մեր հայրենիքի պաշտպաններին, ճանաչել նրանց, արժևորել նրանց, օգնել նրանց, ով ինչով կարող են։ Եվ այսօր ինչ մի բացառիկ միջոցառում ենք ականատես լինելու, հա։ Ուրեմն մեր միջոցառման ընթացքում Արտակ Թադևոսյանի զարդերը նպիսվելու են խաղաղության խաչեր, որոնք պատրաստված են փամփուշների եւ որը ուղերձ է ողջ աշխարհի մարդկությանը, ինչպես վերածել ագրեսիան գեղեցկության, զենք, որը ինչ որ մեկը մարդ է սպանում, եւ զենք, որով ստեղծում են գեղեցկություն, զարդեր։ Մեր զարդերը, այսինքն այսօր խաղաղության խաչերը, մենք նվիրել ենք մեր հայրենիքի արցախյան պատերազմի քառորիայի հերոսներին։ Քանիսն են նրանք այս պահին? Ներկա են 18, բայց քանի որ մեր այս միջոցառումը շարունակական է լինելու, և ընդհանրապես միջոցառման ֆորմատը այնպիսին է, որ ընդհանրապես ոչ ոք չմոռացվի, թե քարոզյայի, թե ընդհանրապես արցախյան պատերազմի հերոսների։ Շարունակական միջոցառումների մի շարք ենք նախատեսել, որի ընթացքում բոլորը պարգևատրվելու են, բոլորը արժևորվելու են։